Բարև ձեզ։ Ամեկբրեսի հարցազրույցի հյուրը այսօր Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնօրեն, կրթության և գիտության նախկին նախարար Աշոտ Բլեյանը։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հավեր ընդունելու համար։ Բարի օր, վաղուց չէ եղել, ոտս բարի նորից։ Համեցեք։ Պարոն Բլեյան, բնականաբար մեր զրույցի թեման լինելու է կրթության նոր չափանիշները, չափորոշիչները, որոնք վերջին ամսվա ընթացքում բուրըն, կարելի ասել, դաժան քննադատության ենթարկվեցին։ Հանրակրթության, այո։ Տարբեր մասնագետների կողմից դուք վստահ եմ ծանոթացել եք այդ չափորոշիչներին, դրանք տարբեր առարկաների վերաբերյալ են, հատկապես քննադատության ենթարկվեցին հայագիտական առարկաները։ Դուք ինչ դիտարկումներ ունեք։ Քանի որ չափորոշիչով հանրակրթության պետական չափորոշիչով ներկայացվող պահանջները պարտադիր են ոչ միայն պետական կրթական ծրագրերի, այլև մյուս կրթական ծրագրերի, այլ ընտրանքի հեղինակային կրթական ծրագրերից, մենք Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը մշակում իրականացնում է հեղինակային կրթական ծրագրեր, դրանք պարտադիր են նաև մեզ համար, անկախ իրավակազմակերպական ձևից, նաև անկախ պատկանելությունից։ Այս առումով շոշափում է նաև յուրաքանչյուրի շահերը, այսինքն մենք պարտավոր ենք, դա շահերի պաշտպանություն է, և դա լավ է, որովհետև այդ շահերի պաշտպանության մեջ արդեն մենք հանդես ենք գալիս, չէ, որպես շահերի պաշտպան։ Հիմա վերջին դեպքում ես չեմ ուզում լինել երրորդ կողմ, բանի առումով, որ ահա կա իշխանություն, իդեմս հա նախարարության նախարարի, որը ուրեմն բերել է նոր չափորոշիչ, հա, և ասենք բանի նույն իշխանության ընդդիմության, հա, դա բուհերի, տարբեր ֆակուլտետների, ամբիոնների, գիտական ինստիտուտների եւ այլն, հա, ենթադրում եմ, որ իրանք ունեն իրենց շահերը, հա, այս առումով։ Բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հավելեմ, որ խոսքը հանրակրթության չափորոշիչի մասին է, եւ այստեղ մենք խոսում ենք հասարակության, հասարակական կրթության մասին, ինչ մոռացվում է, որովհետև այդ շեղումը, որ գնում են առանձին առարկաների, առարկայական չափորոշիչների անի վրա, խոսում է երևի զգուշացումը, որ հանրակրթության չափորոշիչի մշակման այն փուլից, ես չգիտեմ, ասենք մի տարի առաջ, ցավոք սրտի, այդ մշակման ամբողջ այդ փուլը ոչ իրավական առումով ձևակերպվեց, ոչ հանրայնացվեց, ոչ էլ մտածվեց, թե ինչպես կազմակերպել դրա բաց աշխատանքը, որպեսզի հասարակության են բոլոր հետաքրքրված շահագրգիռ շահերի պաշտպանություն իրականացնող օղակները, խմբերը ընթացքում ծանոթանան, ընթացքում մասնակցեն։ Այսինքն մենք հանկարծ իմացանք չափորոշիչների մասին, երբ որ դա ներկայացվեց նախագծի ձևով ներկայացվեց, համաձայն եք։ Սա մեկ, երկրորդ, այնպես է ներկայացում, ոնց որ չի եղել, Հայաստանը չի ունեցել հանրակրթության պետական չափորոշիչ, չէ, ու առաջի անգամ է բերվում, սենց զրոյի հատ ջնջվում է, իրականում կա գործող հանրակրթության պետական չափորոշիչ, Հայաստանի կառավարության 2010 թվականի որոշումով հաստատված, և այդ չափորոշիչները կան, մենք խոսում ենք ուրեմն եղած չափորոշիչների, դրանց փոփոխության, հա, լրացումների, մյուսի բանի մասին, դե եկեք հարցը այդպես բերեք, այդպես խոսենք, այդպես կարող է ավելի հեշտ։ Լավ, ամեն դեպքում նոր չափորոշիչները, որին դուք ծանոթացել եք, ներկայացնում են և քննադատության են ենթարկում գիտական հատկապես հատվածը հայագիտական առարկաների դեպքում, որ դրանք հեռացնում են մեր դրանցով կազմված, այդ դրանց օրինակներով կազմված սահմաններ, կազմված դասագրքերը, կհեռացնեն մեր երեխաներին մեր արժեքներից, մեր գրականությունից, պատմությունից, եկեղեցուց, որոնք մինչև քննարկվել են Թուրքիայի հետ, որ երկու երկրների պատմությունները ինչպես ներկայացնեն, ընդհանուր մինչև դրան է հասնում։ Դուք ինչ դիտարկում եք։ Կրթահամալիրը, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը ունի մանկավարժության լաբորատորիա, որովհետև մեր ուսուցիչները հետազոտող ուսուցիչներ են, հա, ստեղծված են նաև, այդպես ասենք, ըստ ուսումնական բնագավառների լաբորատորիաներ, ստեղծված է նոր բլոկ, որտեղ մեր ուսուցիչները օգտվելով իրենց հմտություններից, կարողություններից, իրենց դիրքից, այդպես ասենք, դրանք ներկայացրել են ըստ առարկաների, և դա կարող է հետաքրքիր լինի։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի կայքում դա դրված է, ես չեմ ուզենա ուսուցչի կամ մեր լաբորատորիայի գործ անել։
Հիմա երբ որ ես պատրաստվում եմ դուք հրավիրեցիք ինձ հաղորդման, ես մեր մանկավարժության լաբորատորիան խնդրեցի, որ մի հատ ուսումնասիրություն անցկացնեն, այդ 2004 թվականից սկսած, որովհետև տեսեք, ասում եք դա եղել է, եղել է, այդպես չի, որովհետև հարցի իրավական լինելը մինչև վերջ իրավական լինելը եւ մինչև վերջ մնալ ձևի մեջ, որովհետև հասարակություն այս արանքում փոխվել է, այսինքն մի հատ հանրակրթական խնդիրները ձևակերպենք ըստ հասարակության, որովհետև հասարակությունն աճել է, մեծացել է, իր բոլոր թերություններով հանդերձ, համաձայնը, եւ այդտեղ ես կարող եմ առանձնացնել հարցեր, սկզբունքային հարցեր, որոնք անգամ չեն էլ հիշատակվում դուրս են մնացել չափորոշիչների մեջ, որոնք են, առաջինը, որ ամենակարևորն է, մեզ պետք է այսպիսի չափորոշիչ, ինչ է տալու հասարակությանը, հասարակություն ասելով ես նաև իր հանրակրթական դպրոցուն եմ նկատի ունեմ, բայց նկատի ունեմ ընտանիքը, մարդուն, որովհետև ինքն առաջին կրթիչը, մարդը իր ընտանիքով, եւ ինքը չի կարող այդքան հեշտ պետության իշխանությանը օտարել, չէ, շատ որոշումներ, պատասխանատվության, իր կրթական ցենզնա բարձացել, իր ճանաչողությունն է բարձացել, ինքը շատ լավ գիտի, հասկանում է, չէ, եւ ենթադրում է, որ առանց այդ հասարակության հետ իրական դիալոգի, մշտական երկխոսության, ընդ որում լուրջ հարգանքով, ոչ թե պտիճկա դնելու համար, որ ես խոսեցի, այդ էսեք ես մի քանի օր գնաց ես աղմուկը եւ այլն, չէ, այլ որ դու հասցրեցիր ճանաչել, լսել դիմացինին, յուրացնել դիմացինի ասածը, չէ, եւ կատարել համապատասխան, ուրեմն ճշտումներ, վերաբերմունքի փոփոխություն, պատրաստ լինելով անգամ հրաժարվելու, ասելու այս շնորհակալ եմ, ես պատրաստ չեմ, ես գնում եմ, հա, հետո ես կգամ օրինակի համար անգամ այս ձևով հակառակորդում եք հաղորդում։ Ասում են, որ սա ընդհանրապես նախագիծ են, մենք ներկայացրել ենք քննարկման, այո, եւ պետք է քննադատության էլի ընթարկվի, որ մենք արդեն բուն նախագիծը ներկայացնենք, սա նախնական։ Հիմա տեսնենք պատրաստ են թե չէ, որովհետեւ քանի որ հանրակրթության չափորոշիչի պահանջները, ուրեմն պարտադիր են նաեւ այլ կրթական հանրակրթական ծրագրերի համար, ինչպիսին հեղինակային կրթական ծրագիրն է, իսկ մենք այդքան հայտնի Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը ներկայացված եղել այդ հանձնաժողովում, իհարկե ոչ։ Հիմա դուք բերում եք ինչ-որ բաների վերջնարդյունքների վրա հիմնված մի բան, մի փաստաթուղթ, ծավալում փաստաթուղթ, ու ներկայացնում եք, ասում եք, ինչ քննադատ եմ, իսկ եթե մեր մոտեցումը սկզբունքորեն տարբեր է, այսինքն եթե ես անգամ լսեմ, դե հիմա եթե լսում եք, շատ լավ շարադրեմ, ասեմ, որ վերջնարդյունքների վրա, տեսեք, ես ուզում եմ մի մեջ բերում դնեմ, որ իր բանից կրթակարգից հանրակրթական ներողություն չափորոշիչը, չէ, ուրեմն հիմնական եւ միջնակարգ հանրակրթական ծրագրերի շրջանավարտների ուսումնառության ակնկալող վերջնա արդյունքների, այսինքն բան չի փոխվել, նախկինում էլ վերջնարդյունքներն են ակնկալվող, հիմա էլ վերջնարդյունքներն են, հա, այս առումը հետաքրքիր չի մեզ, մենք սխալ ճանապարհ ենք սա համարում, մենք ասում ենք, հարգելիներս, ուսումնառությունը, ուսումնական գործը պրոցես է, ընթացք է, ընդ որում էլ ես չեմ ասում, ես ասում եմ հանրակրթության մասին օրենքը, հետ ասում եմ կրթության մասին օրենքը, իմ ձեռքն է, ես կարող եմ ցիտել, չեմ ուզում ծանրաբեռնել ձեզ, եւ եթե դա պրոցես է, իսկ իրոք պրոցես է, ընդ որում պրոցես է, որով անցնում է սովորողը 12 տարի պարտադրված անցնելու, հələ գումարեք դրան մի հատ էլ նախադպրոցականի հատվածը, անցնում է ուսուցիչը իր ամբողջ կյանքը, չէ, հասարակությունը իր փոփոխվածը, բանով էս պրոց, դուք պետքա նախ եւ առաջ, հա, ուսումնառության այդ ընթացքի այդ պահանջների մասին խոսեք, ինչպես եք ապահովում, որ նախ եւ այդ ընթացքը այն ժամանակային նյարդերը, որ դնում է սովորողը, ուսուցիչը, նախ առողջությունը չվնասի, սովորական ֆիզիկական առողջությունը, որ միջավայրը հարմարեցված լինի այդ անվտանգ ուսուցմանը, հիմա այս վիրուսը նշանավոր ցույց տվեց, որ այդպես չի, շատ արագ, չէ, պարզվեց, որ բացվող մանկապարտեզները փակվեցին նորից, որովհետև իրենք պատրաստ չէին, խնդիրը մենակ, չգիտեմ, ինչ-որ տեխնիկական միջոցների պատրաստ լինելը չէր, միջավայրը պատրաստ չէր, միջավայրը հարմարեցված չէր, այսինքն հանրակրթությունը առողջապահական,
հաստատություն չի։ Ինչ եղավ, փոխվեց մի անգամ։ Դուք այս հանրակրթության չափորոշիչի մեջ, այս միջավայրին ներկայացվող այսպեսի որևէ բան տող չեք գտնի, որովհետև դա օտարվել է առանձին ու վերապահվել առողջապահության նախարարությանը, որ 2012 թվականին ինչ-որ մի կանոններ բանա հրապարակել ու մոռացել է։ Բայց մենք ասում ենք, հենց առաջին հերթին պետք է գա այս առողջապահական պայմանների, հա, այս միջավայրի հետ կապված, որովհետև սա նաև հանրակրթության մասին օրենքի պահանջ է։ Սա մեկ, մյուսը վերաբերում է հոգեբանական մարդու առողջությանը, որովհետև դու գործ ունես երեխայի հետ, որ 6 տարեկանից մեծանում է, եւ այլն, ու դու պատկերացրու անընդհատ ինչ-որ ազդեցություններ ազգի համար, սիրասուն ազգի համար, չէ, էլի ազգի համար, էլի ազգի համար, ու դու կորցնում ես երեխային մարդուն։ Ընդ որում, այդ երեխան անհատ է, հա, իսկ կրթությունը ձևակերպում է որպես, այստեղ կարող եմ բերել, ամբողջությամբ ներառական, հարմարեցված, որ կարթա հանրակրթության մասին օրենքի նպատակները, դու կզարմանաք, կասեք, դե չի կարող պատահի։ Ես կարթամ, դու կասեք, որեմ կրթությունը անձի հասարակության, ես ասեցի, սովորողների առողջության պահպանմանը ներկայացվող անվտանգ եւ ապահով պայմաններ, սովորողների ֆիզիկական զարգացման առողջության համարապատման։ Ինչպես? Դրանք բոլորը ընդունելի են ձեզ համար։ Դրանք բոլորը ընդունելի են, բայց այս չափորոշիչում չի արտահայտված այս պահանջները։ Ձեր խոսքը հենց դրա մասին է, որ չափորոշիչում չի արտահայտված, ոչ հոգեբանական, որ մտավ օրենքին։ Չենք ասում։ Ուղղակի չափորոշիչը, ասում եմ, ուրիշ ճանապարհով է գնացել։ Անընդհատ նստում, թղթի վրա գրում են, ոչ թե նույն գրականությունը, նույն բանը, հոգևոր կրթությունը, հա, ինչ կուզեք, որը վերցնեք, կարող եք հաշվում, որ մենք գործ ունենք, դրանք բոլորը միջոցներ են, գլխավոր նպատակը երեխանը, երեխայի վաղուց հայտարարված ֆիզիկական, հոգեբանական, հոգևոր եւ մտավոր կրթության, ուրեմն ապահովումը, զարգացումը։ Եվ այստեղ արդեն գալիս է այդ ինչպեսի խնդիրը, թե չէ անդադ գնում է այդ առարկայական քննարկում, այսինչը հանել, այսինչը մցնել, ինչպեսի մասին այդ առումով խոսք չկա։ Այսինքն դուք այդքան չափորոշիչ ես տեսքով, այս սկզբունքների հիման վրա ինքը ոչ միայն ոչինչ չի տա, այլև ավելորդ է։ Դրա համար մենք ասում ենք, լավ է, որ սա առաջի պայման, երկրորդը, տեսեք, հասարակությունը ինքը մենակ այդ ինստիտուտները չի ձեր թվարկած, այսօր օրինակի համար մեդիայում, զուտ որ վերցնենք, կան լիքը ակումբներ, կան լիքը բլոգներ, կան լիքը կայքեր, որտեղ քննարկումներ են հավաքվել են ու գնում են, այդ մարդիկ ինչպես են մասնակցում եւ ինչպես են մասնակցել եւ ինչու չեն մասնակցել։ Ոչ թե առանձին գրողների ժամանակակից առանձին ստեղծագործությունները ներառելու կամ չներառելու մասին խոս գնա, չէ, այլ որ հենց այդ գրողական այսօր գործող համայնքները իրական, որոնք հենց հանրային, հա, ճաշակն են բանանում, հա, որոշում, ազդում են այդ ճաշակի վրա, կարող են հանդես գալ հասարակության նահանգներից, իրանք որպես գործընկեր իրականում մասնակցեն։ Հեղինակներից որոշները անգամ դժգոհում էին, որ իրենց հատկապես այդ ստեղծագործությունը ներառվել գրականության դասագրքերում եւ ոչ թե ուրիշները, եւ իրանք անգամ անակնկալի էին եկել։ Այդ իրանց պատիվ է բերում, բայց խոսքը դրա մասին չի, որովհետեւ այդ իրավունքը ի վերջո պիտի վերապահվի ուսուցչին։ Հանրակրթական դպրոցի ուսուցչին։ Որեմ նշանակում է, ինչպեսի ուսուցիչ ունենալ հանրակրթական դպրոցի, եթե կա այդ արկա ուսուցմամբ հանրակրթական դպրոցը, իսկ կա իր 1400 շենքերով եւ կազմակերպություններով, ապա նշանակում է, ինչ անել, ոնց անել, որ ուսուցիչը այդպեսի գրական ճաշակ ունենա, որ ինքը հետեւի այդ պրոցեսներին, որ ինքը գործընկեր դառնա, այտեսեք, ասենք նույն Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի ուսուցիչների մեջ խում գրական ակումբումը իրենց, ուրեմն, նախաձեռնող Մարետ Սիմոնյանի հետ գրական մեծ ակումբը, որը ժամանակակից բոլոր գրողներին այսօր գործող ոչ միայն անդրադառնում է, նրանց է տանում առցանց քննարկումներ, միուսով կարդում են, տարածում են ծնողների միսի բանի շրջանում, այսինքն ուսուցիչը շարունակ մնում է ընթերցող, եւ ինքը շատ ավելի հեշտ կարող է որոշի, այ կարող եմ կարդալ սովորողի ընդունակություններին, կարողություններին եւ առողջության համապատասխան
ուսումնական միջավայրի, նրա հասարակական հարմարեցմանը, հանրակրթության հավասար հնարավորությունների, մատչելիությունների շարունակականությանը, հաջորդականությունը։ Կասկածում եք, որ մեր դպրոցի ուսուցիչների մեծ մասը ունեն այդ կարողությունները։ Ես չեմ կասկածում։ Ես ասում եմ, եթե չեն կասկածում, եթե վստահում ենք, ինչի եք դրա շուրջը վիճում, մի մարդու հետ, ով է այդ մարդը, դե ուսուցիչը կկազմի, դուք արդեն ուսուցիչի հետ կխոսեք։ Ասում ենք, խոսել ենք հազարավոր ուսուցիչների հետ։ Դա որ եթե կազմի, ուրեմն ուսուցիչը կլինի գրականության ծրագրի, ինտերցանության ծրագրի հեղինակը, այսինքն էլ ինչ է քննարկում, ու՞մ հետ է քննարկում։ Այսինքն գործը քննարկում են գործանողի հետ, չէ՞, ուրեմն այդ գործը վերապահեք այդ մարդուն հացթուխին, հա, եւ իրանից էլ պահանջեք հացի որակը։ Ստացվել է, որ 1400 դպրոցների ուսուցիչներ դարձել են դիտորդներ։ Հա, նրանցից մի քանի տասնյակ այս կամ այն կերպ կմասնակցեն ինչ-որ ձևի, բայց ինչը փոխվեց, արդյունքում փոխվեց ուսուցչի կարգավիճակը հանրակրթական դպրոցի։ Ինքը կատարողից վերածվեց, հա, որոշողի, հետազոտողի ստեղծողի։ Առաջարկում եք ազատություն տալ ուսուցչին դպրոցում։ Ոչ, առաջարկում եմ, ասում եմ, եթե նրա կարգավիճակը չի փոխվում, ուրեմն ոչինչ էլ չի փոխվում։ Փոխվի ինչպես։ Ասում որ որոշի, որոշի, այսինքն որ առարկայական ծրագրերը ստեղծում են ուսուցիչները, այսինքն մենք վերադառնում ենք, մենք պնդում ենք, որ ժամանակն է հեղինակային դպրոցի հարցը լուրջ մոտենալ, այսինքն հենց սկզբից որոշել, որ որոշակի պահանջների մարդուն ներկայացվող, երեխային ներկայացվող ուսուցմանը որպես process ներկայացվող պահանջների արկայության ու պայմանում, իսկ եթե շենքային պայմանները, հա, ուսուցման, այդ օդափոխվող, լուսավոր, այդ հարմարեցված միջավայրը, որ կարող է երեխայի տրամադրությունը բարձր պահի եւ այլն, դրանք են ինձ համար ուսուցման պայմաններ, որովհետեւ նրանք ուղղված են, հա, երեխայի իրավունքի պահպանությանը, համընդհանուր իրավունքի, առողջությունից սկսած, վերջացրած ամենատարբեր ազատությունների, որ ինքը կարող ազատ կարծիք հայտնի ցանկացած նյութի վերաբերյալ, եւ այդ կարծիքը կարող է ուսուցչի, չգիտեմ, հակասի ինչ որ մի բանի, բայց ուսուցիչը դրանից իր տրամադրությունը ոչ միայն չի գցում, այլ կարող է նաեւ ուրախանալ, որ իր երեխան էս բան, էս շատ կարեւոր է։ Իսկ եթե անընդհատ բերում եք նորից քննություններ, տեսեք այդ ամփոփիչ ստուգումները, որոնք կարող էին վերածվել ստուգատեսների, ասենք, կրթական մակարդակներում, հա, օրինակ 4-րդ դասանի վերջում, 9-րդ դասանի վերջում եւ ասենք ավարտական 12-րդ դասանի վերջում, դրանք կարող էին հանրային ստուգատեսների վերածվել, ինչ են կարդում մեր երեխաները, ինչպես են կարդում, ինչով են հետաքրքրված, ինչ գործերի հեղինակ են դարձել, ինչպես են իրենց շրջակա աշխարհը խնամում, փոխում, չէ, ինչպես են ներառված իրական կյանքի մեջ եւ ինչպես են իրական կյանքում սովորում եւ իրական կյանքում հասնում հաջողությունների, ոչ թե հետո, ոչ թե կյանքում։ Էլ չեմ ասում, որ միջև այդպեսի չափորոշիչ կազմել, մի քանի սկզբունքային հարցերի պետք էր պատասխանել, որտեւ ինչ այդ 2010-ին գործող չափ 10-ից գործող չափորոշիչը արդեն դա չափորոշիչ էր 12-ամյա պարտադիր ուսուցման բանի պայմաններում, հա, ոչ պարտադիր ուսուցման 12 ամյա էր, բայց ոչ պարտադիր ուսուցման։ Այսօր մենք ցավոք սրտի շարունակում ենք դեռ գտնվել 12 ամյա պարտադիր ուսուցման պայմաններում։ Այսինքն ասում եք, որ 12 ամյան պետք է պարտադիր չլինի, դպրոցը ինքը պետք է որոշի, թե դպրոցը ինքը չպետք է որոշի, ուղղակի որպես արդեն օրենքով որոշված բան, հա, երեխան ինքը պետք է որոշի։ Երեխան ասել է, թե իր ընտանիքը ելնելով միսից է, որ ինքը 9-րդ դասանից հետո պետք է որոշի, թե պարտադիր հանրակրթությունը այս ձևով, հա, հատկապես հիմա, հատկապես երբ որ Հայաստանը թևակոխում է անորոշությունների, տնտեսական լուրջ դժվարությունների շրջան, եւ շատ կարեւոր է, չէ՞, որ ընտանիքը իր բոլոր անդամներով, հա, կարողանա բանանել այս դիմագրավի, հա, ցույց տա իր կարողությունները, որպեսզի շատ արագ ոչ միայն վերականգնվի, այլ հասարակությունը հայտնի էլի ավելի բան հիմնավոր, ավելի զարգացման այս վիճակի մեջ։ Հակառակ դեպքում այս պայմաններում ինչ է փոխում, այս ինչը հանել, այս ինչը դնել, մեծ հաշվով ինչի է դա բերում։ Պարոն Բլեյան, դուք կարևորեցիք անհատականության զարգացումը, կարողությունների զարգացումը աշակերտի։ Ես ոչ միայն կարևորեցի, այլ իրանք նույնպես հասարակությունն է կարևորում։
Նրանք ասում են մեր այսօրվա դպրոցը պետք է այդպես էլ լինի, որ նրանք պետք է լինեն կոմպետենտության վրա հիմնված, կոմպետենցիայի, կարողությունների վրա հիմնված, որ դպրոցը մի վայր պետք է լինի, որտեղ ակտիվ քաղաքացի ձևավորվի, գիտելիք հաղորդելը պասիվ գործընթաց է դարձել եւ այլն։ Գիտեք, ես ներկայացնում եմ Կրթության եւ Գիտության փոխնախարարի խոսքերը։ Չէ, Ջան Անդրեասյանի։ Չափորոշիչներ, դուք դրանք տեսնում եք։ Չափորոշիչում կա այդ ամեն ինչը։ Բայց եթե դուք վերցնեք 2010 թվականի չափորոշիչը, մի քիչ հետ գնանք 2004 թվականի պետական կրթական կարգը, այդ փաստաթուղթ կար, որ հիմա էլ ուժի մեջ է, որտեղ առարկայական, հա, չափորոշիչներն են նաև պետական կրթակարգի մեջ։ Դուք այդ շատ բաներ այնտեղ կտեսնեք։ Շատ բաներ, եւ ի՞նչ, այդ կոչեր աշխատեցին, աշխատում են։ Ինչ պետք է անեն, որ աշխատեն։ Դեն այդ սկզբունքները ես խոսում։ Որովհետև դրանք շարունակում են մնալ կոչեր ու կմնան որպես կոչեր։ Օրինակի համար տեսնենք ծանրաբեռնվածությունը երեխայի այդտեղ նվազագույն ծանրաբեռնվածության որոշման խնդիր կա։ Մենք էլի ուշադիր նայեցինք, որ տնային աշխատանքը սովորողի, տնային աշխատանքը այդպես էլ ծանրաբեռնվածություն չի համարվում։ Այսինքն ծանրաբեռնվածություն համարվում է միայն երեխայի դպրոցում անցկացրած ժամանակը։ Օրինակ, պետք է հետևացնել տնային աշխատանքը։ Ես դրա մասին չեմ ասում։ Ես ասում եմ, տնային աշխատանքը նախ պետք է սահմանված լինի, ինչ բան է տնային աշխատանքը, որովհետև ոչ չափորոշիչով է սահմանված, ոչ հանրակրթության մասին օրենքով է սահմանված։ Եվ դա գիտեք ինչ է դարձնում ընտանիքին, երեխային։ Դա դարձնում է ուսուցչի պատանդը, եթե կուզեք կարան կոչվի խիստ ուսուցիչ, օրինակի համար, լիքը տնայիններ դա հետևի ստիպի, ուրեմն պատժի միս բանի համար, երեխային զրկի իր ժամանակը բանանելու, տիրապետելու, իր հայեցողությամբ տիրապետու, իր ինքնակրթությանը, իր լրացուցիչ կրթությանը, որովհետև այսօր ոչ միայն դպրոցում հանրակրթական, այդ պետական կոչված դպրոցում են սովորում, այլև Երևանը ինքը մարզերներ սկսում են, հա, ունենալ լրացուցիչ կրթության, ինքնակրթության, հա, երեխայի հետաքրքրությունների իր ընտրության, ընտանիքի ընտրության վրա կառուցված կենտրոններ, ամենատարբեր կենտրոններ, անուններ չեմ ուզում տամ, հա, դրանք շատանում են եւ երեխան այդ ժամանակը կարող է օգտագործի։ Եվ այստեղ երբ որ դուք բերում եք հանրակրթությունն ու գրում եք, օրինակի համար, պարտադիր է երկու օտար լեզվի, առնվազն երկու օտար լեզվի յուրացումը, բան, ինչ պարտադիր է Հայաստանը լքելու համար։ Չէ, պարտադիր ավելի լավ մասնագետ հետագայում լինելու համար, հաղորդակցվելու համար, ինֆորմացիա ստանալու համար ավելի շատ։ Հրաշալի է։ Բայց Հայաստանը այսօր դուք եթե շրջեք, նայեք, որ անապատանում է, շարունակում է անապատանալ։ Այդ ես չեմ ասում ցավ, ես ցավով եմ նայում, հա, որովհետև երկրագործությունը որպես ուղիղ ճանապարհ, որպես պարտադիր տեխնոլոգիական հմտություններ, այդպես էլ չի արտացոլված որևէ ձևով։ Ոչ թե տեխնոլոգիայի մեջ ինչ-որ մաս կարող է պատա, ինչ-որ մի բան ասեն, մի հատ նայեք այս ամառվա օրով, գնացեք նայեք, թե դպրոցական շենքերի շինությունների շուրջ եղած հողակտորները ինչ վիճակում են, ոռոգվում են, ջրվում են, քանի հրդեհ լինում, քանի ծառայ ոչ։ Այսինքն աշակերտներին պետք է ներգրավել երկրագործության մեջ եւ դա եւ ավելացնել, հա, այդ ներգրավման հնարավորությունը։ Ոչ թե դա, այլ սովորողը պետք է արդեն իր մոտ վարկ ձևավորվի, ինքը հմտություններ, ես ավելին ասեմ, այն այս փոքր ինչքան էլ ունենանք նկարտումներ եւ Սևերի պայմանագիրը միսը նրա 100-ամյակը մեզ նորից ծովիստով Հայաստան տանի, բայց սա է Հավասիկ Արարատյան Հանրապետությունը իր, ասենք, 30,000 քառակուսի կիլոմետր գումարած Արցախի Հանրապետությունը, այս 30,000 քառակուսի կիլոմետրի նկատմամբ կոնկրետ պատասխանատվության իրացումը, դա հանրակրթության խնդիր չի կարող չլինել։ Ավելին ասեմ, ամեն մի 9-րդ դասանի ավարտված երեխա Հայաստանի Հանրապետությունում, քաղաքում, Թբիլիսիում պետքա սերտիֆիկատի տիրապետի, որ ինքը բան հողագործության, երկրագործության հմտություններ ունի։ Դա կոպիտ է մեր երիտասարդների չարտագաղթի, որ ես վեց, գիտեք, կապը, խնամքը իր երկրի հետ, իր հողի, իր խաղի, իր բակի, իր ընկերների հետ, այդ է հայրենիքը։ Դուք ասում եք, երկրագործությունը բացակայում է հանրակրթությունից, գիտական հատվածն էլ մեղադրում է հեղինակներին, նոր չափորոշիչներ, որ այնտեղ չկան, քիչ են հայ բառը, հայրենասիրություն բառը, հայ եկեղեցու պատմության են քիչ տեղ հատկացնում, նրանք էլ ըստ երևույթին խնդիրը կամ խնդիրները այդ
ձևով են բարձրացնում։ Խնդիրը այդպես են բարձրացնում, որովհետև հանրակրթությունը չի դիտվում, ցավոք սրտի շարունակում է չդիտվել, որպես ներառված մարդկանց, ներառված հասարակությունում համատեղ կյանք։ Որովհետև տեսեք, ասենք կարող են քննարկել 5-րդ դասանում մտնի հայ եկեղեցու պատմությունը, որում ես պետք է առանձինարար կարող են ունենալ թե պատմության մասին։ Ես խոսում եմ եկեղեցու պատմության մասին։ Ես խոսում եմ երեխայի հոգևոր կրթության մասին, որովհետև մեր հասարակության ինստիտուտներից է հայ առաքելական եկեղեցին։ Ես ինքս նրա հետևորդն եմ։ Ուրիշ բան, որ իրանք դնեին քննարկեին, իսկ ինչու միջին դպրոցում կամ ավագ դպրոցում հայ երեխաները չեն ընթերցում կտակարանը, ասենք նոր կտարանը, որտեղ են ընթերցում, բա ինչի մասին է խոսքը, այսինքն 90%-ի ավելին, հա, լինեն հայ առաքելական եկեղեցու հետևորդներ ընտանիքով, ավանդույթով, ինչպես լեզուն է փոխանցվել, չենք քննարկում, չէ, հայոց լեզվով ուսուցումը լինի թե չէ, այսինքն բանը լեզվակիրը ինքը բանա հայերենի լեզվակիրը, եւ ես նշանակում եմ, որ արդեն խնդիրը պետքա բնար գնար կենթանի բարոբանի, իր կյանքի լեզվի, իր ծնողների բարբարի, նաեւ յուրացման, միսի դրանց գործացման, ծեսի մասին խոսք պիտի գնար, նույնը վերաբերում է նաեւ հոգեվոր կրթությունը, հա, իր այդ եկեղեցու խորհուրդներով, հա, այդ ծիսական ամբողջ բանով, դրանով ավանդույթի յուրացումը, որը արդեն կյանքով, ինքը պետք է ապրի այդ կյանքը, դպրոց պիտի ապրի այդ կյանքը, չկար այլ կերպ լինի։ Այդ սրան եմ ես անվանում հանրակրթություն, ոչ թե առանձին վերցրած կներեք անաստվածների առարկայական ուսուցում, ում ցույց տալու, ինչ ցույց տալու համար։ Պարոն Մլեյան, հանրակրթությունում մի սկզբունք էլ այս չափորոշիչներում ներդրել են, որը կարող է մեր կրթական համակարգի համար իսկապես հեղափոխական լինի, որը եւ ընկալելի չլինի մեր ծնողների, ուսուցիչների, աշակերտների համար։ Դա ինչ-որ չափով հրաժարվելն է գնահատման սկզբունքին, գնահատական նշանակելուն, դուք ինչպես եք ընդունում։ Դե գիտեք, լավ չի, որ իմ հարգելի լրագրող Ավետյանը, տղյակ չի, որ մխիթարսե բաստացի կրթանման իր տղյակ է, դեք այդ հարցը, բան հռետորական հարցը, բայց ասեմ ինչի, վատը գիտեք ինչն է, որ ես ասում էի ներկայացված չի, իսկ ինչու չէ ներկայացրել կրթահամալիրի փորձը, նույն հեղինակները, նախարարությունը, ինքը սիրով, որովհետև հայաստանյան փորձը, որովհետև այդտեղ հիմա դուք ստիպեցիք, որ ես ասեմ, այն ինչ որ հանրակրթության չափորոշիչում կարող եք համարել առաջադեմ նախագծային ուսուցում, հիմա ասացիք առանց գնահատանշի ուսուցում, հայրենագիտություն այն հարցադրումներով, որ արվում է, եւ այլի բաներ, այդ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի հեղինակային մանկավարությամբ 30 տարի իրականացվում է, եւ հաշվի առնելով կրթահամալիրի այսօրվա ճանաչելիությունը, սովորողների անընդհատ աճը, մենք 3000-ից ավել, 3500-ին մոտ սովորող ենք ունենալու երևի սեպտեմբերին, հա, սա նշանակում է, որ նաև հասարակական ինքը բան ունի, ճանաչում եւ ընդդրություն ունի, ուրեմն պետք է հայաստանյան փորձը ոչ միայն կրթահամալիրի, մինչև ինչ որ բան փոխելը, անել, առաջարկել, ուսումնասիրվի, ցույց տալու համար, որ դա հենց էնդեմիկ արդեն կարող է լինի, այսինքն տեղում ինքը արմատներ ունի, և կարելի արդեն հեշտությամբ նայել, թե ինչպես է հասել կրթահամալիրը դրան, ինչ գործիքներ կա, որոնց չօգտագործման պայմաններում դրան կմնան կոչեր, և պետք չի, որ ասենք նախարարական փոխնախարարը ներկայանա որպես առաջադիմության դրոշակակիր, և հակադրություն ստեղծի, ներողություն, հակադրություն ստեղծի, հա, իրականում առաջադիմության այդ դրոշակակիրները Հայաստանում շատ են, անհատների, խմբերի, կազմակերպությունների ձևով, և շատ կարևոր է դրանց հետ ցանցային աշխատանքը, և նրանց միջոցով ամբողջ ընթացքը բերելու, որպեսի հասարակությունը այս ամեն ինչի արդյունքում շահի, այսինքն ինքը սովորի, ինքը ճանաչի, ինքը վստահություն ձեռք բերի, ինքը այդ քննարկումների, այդ լսումների միջոցը բոլորը դառնան իր համար դպրոց, բայց այդպես չի արվում, այս աղմուկը, որը շատ հաճախ նույն տեսակի, նույն խմբերի մարդկանց մեջ է, վերածվում է իբր առաջադիմության դրոշակակիր նախարարության ու հետադիմության դրոշակակիր, ես ասում եմ, բա որտեղ է հասարակությունը, եւ ես արվում է պասիվ հասարակությունը, ինչու՞, չի լսի, չի յուրացնի, որովհետեւ ներկայացման ձևն է սխալ, բայց ես սրա մեջ մի լավ բան տեսնում,
Ես ասում եմ, ինչ կա կա արդեն, հա? Սա դիտեք որպես մի սևագիր աշխատանք, որ ստեղծագործ ոչ բան պատահական մարդկանց խումբ, ես նկատի ունեմ հանրակրթության չափորոշիչում ընդգրկված հանձնաժողովի եւ ըստ բնագավառների, հա, այս բաղկացուցիչների հանրակրթության չափորոշիչի այդ աշխատանքային խմբերի մեջ ներգրաված մարդիկ, իրանք նյարդեր են ծախսել ժամանակ, իրենց տաղանդն են, չգիտեմ ինչ գումար չեն ստացել, ինչ էլ ստացել են, հալալա իրանց, որովհետև կատարել են աշխատանք եւ բերել են սևագիր աշխատանք։ Միևնույն ժամանակ հանգիստ կարելի է ցույց տալ, մեր լաբորատորիան այսօր կառավարությանը եւ նախարարությանը կներկայացնի այդպես հիմնավորված, հա, տեղեկանք նամակ, որ այդտեղ իրավական խնդիրներ կան կապված եւ չափորոշիչի բանը այդ մշակման ու հաստատման կարգը հաստատելու դրա այդ կապված եւ ուրեմն բուն չափորոշիչի, հա, ուրեմն ստեղծման նրա հետ կապված, որ այդ խնդիրները այս ձևով չեն լուծվի եւ ունենք ժամանակ։ Մենք ասում ենք եկեք հարգելիներս, եկեք հետ վերցրեք ամեն ինչ, նորից ձևակերպեք հասարակությանը հասկանալի, հա, ճանաչելի այդ հանձնաժողովները եւ չափորոշիչի մշակման հանձնաժողովները եւ աշխատանքային խմբերը, ասեք ինչպես են նրանք աշխատելու այս ամեն ինչ հետ։ Մենք այդ առումով ժամանակի խնդիր չկա, որովհետեւ գործումը չափորոշիչը եւ ձեր ասած առաջիկա 2 տարում այսօրվա չափորոշիչը, հա, որը գլխավոր խոչընդոտը չի, ուրեմն այդ հողշարունակի գործել, իսկ մենք զբաղված կլինենք հասարակությանը բանի այդ ամեն process-ի մեջ ներքաշելու, հա, գործով։ Եվ դա կանենք խաղաղ աշխատանքային եւ միսը սեպտեմբերի 1-ը շատ ավելի կարևոր գործ կա, որովհետեւ եթե դուք ցույց չեք տալու ձեր վճռականությունը, ես իշխանությանն եմ դեմում բոլոր կարգի եւ կառավարությանը եւ իհարկե նախարարությանը եւ քաղաքապետարանին ու համայնքային մյուս իշխանություններին եմ դիմում, հասարակությանը, եթե մենք այդպեսի վճիռ չենք կայացրել, որ սեպտեմբերի 1-ը, հա, որպես բանի մեզ միավորող տոն, որպես ամենամեծ նվերը, հա, իրենց ընկերներին, հա, իրենց միջավայրին, հանրակրթական կարոտած երեխաներին պարգևելու, սեպտեմբերի 1-ը միասին դիմավորելու եւ 2020-2021 տարին բնականոն անելու համար, ես դա գիտեք մենակ ցանկություն չի, այնպես բաժակաճարչի խոստում չի, դա շատ լուրջ աշխատանք է, որի մեջ կարևոր ժամանակ բացաթողնուած եւ առաջիկա 25 օրը օր ու գիշեր պետքա մենք տրամադրենք մեր վատ շենքերը, հիմնականում դրանք վատ շենքեր են, հենց հիգենայի այդ վիրուսների կանխարգելման մյուսի առումով, դրանք պետք է հակաբացիլ տարածքների վերածվեն։ Պարոն, ես մի կարևոր խնդրի մասին էլ եմ ուզում եւ վերջին ստիերիթի մեր զրույցի ընթացքում անդրադառնալ, մեր կրթության խնդրումներից մեկն էլ այն է եղել, որ բուհ ընդունվողները պարտադիր պետք է կրկնու ցույցերի մոտ պարապեն, եւ այս կրթական կրթության չափորոշիչների հեղինակներն ասում են, որ սրանով մենք այդ պրակտիկային վերջ ենք տալու, եւ որ հատկապես գիտական հատվածը, որ քննադատում է այս չափորոշիչները, հենց դրանից են նեղված, ինչպես դուք ձեր խոսքի սկզբի մասում ասացիք, նրանք էլ հավանաբար իրենց շահերը ունեն։ Ամեն դեպքում ինչ չափորոշիչ, ինչ պետք է ներդնել, նորից ըստ երևի դուք հիշեք ձեր կրթահամալիրի այո փորձը, որ այդ կրկնուսուցիչների պրակտիկան, որը ոչ առաջադեմ երկրներում չկա, Հայաստանում չի լինի։ Այդպես միաս։ Խնդրեմ։ Միաս է դպս։ Առաջադեմ ինչ ասել, ավելի զարգացած կրթություն, հանրակրթություն ունեցող երկրներում, քան կրթահամալիրի Բանգլադեշը, բանով Հայաստանի Հանրապետությունում, ես չգիտեմ։ Չէ, ես ուրիշ բան եմ ասում, մի ասեք։ Մրցակցությունից դուրս ենք անում։ Ահա, ես ուրիշ բան եմ ասում։ Ես սեպտեմբերի 4-ին 65 տարեկան եմ դառնում, ես շատ եմ ապրել։ Այսօրվա իշխանության մեջ շատ են, հա, իմ տղաները, այդպես ասենք, երեխաները, որոնք ասենք Լիլիթ Պլեյանից էլ կարող է տարիքով փոքր են։ Իրանք շատ բան ուղղակի չեն լսել։ Դրա համար որ ասում են առաջի անգամ, հա, ես ժպիտով եմ նայում, ասում եմ երիտասարդ են, չեն լսել։ Այդ նույն կրկնուսությունը թեման գոնե ավակ դպրոցների ստեղծման բանից սկսած, այդ արդեն 20 տարվա պատմությունը, մի քանի անգամ տարբեր նախարարների շուրթերից Լևոն Մկրտչյան, Արմեն Աշոտյան հնչել է, որպես խոստում ասեմ, թե ինչ հիմնավորում, բայց այդպես չի։
Եվ այդտեղ չի մեր պրոբլեմը։ Եղել ձեր բազատվել։ Չէ, բայց ոչ թե հնարավոր չի, չա ինչ ասելա, հա դե կյանքը օգեկցի ծառայություն, հա։ Եթե մարդ ունի երեխան ունի, եթե ինքնակրթությունը որպես կարողություն, հմտություն, այդքան ուժեղ զարգացած չի, եթե դրված չի ուսուցման հիմքում, այդպես ասենք, իսկ դա լուրջ խնդիր է, որ դա մենք մեծ ասենք։ Հանրակրթության, այո։ Եթե ինքնուրույնությունը, ինքնավարությունը, ես որ ասում էի ուսուցմանը ներկայացվող պահանջներ, սկզբունքներ, ես ներկայացնում եմ ոչ միայն ֆիզիկական, այլև ուսուցման կազմակերպմանը ներկայացվող համընդհանուր, այդպես ասենք, պահանջներ մարդու ներքին օրենքից, բնույթից բխող, ապա դուք այդ կոչերով, այդպես մեխանիկական շտկումներով ոչինչի չեք ասնի։ Իբր դա հնարավոր չէր, որովհետև մենք չէինք իշխանությանը, այ մենք որ իշխանություն ենք, հա, դա հնարավոր է, դա մոլորություն է։ Սա ես ասում եմ վստահ։ Իսկ ընդունելության մասով, որտեղ մենք խոսում ենք հանրակրթական դպրոցի մասին, այդտեղ 40% նա ընդհանրում շրջանավարտների, որ հայաստանյան բուհեր պետի դիմեն, հա, իսկ այն 60%-ը, հա, սա մեկ, երկրորդ, Հայաստանում այսօր ամսի մի դեմոգրաֆիական վիճակը նկատի ունեմ, մարդկանց թիվը, որոնք կարող են դիմել բուհեր, հա, եւ բուհերի թիվը նկատի ունեմ, որոնք ուսանողների պահանջ ունեն, երկու անգամ պահանջ ավելի մեծ է, քան դիմորդների թիվը։ Դրա համար վաղուց, այն որ շնորհակալ եմ դուք ձեր հարցով ասեցիք, որ այն 12 ամյա պարտադիրին զուգահեռ, օրինակի համար այսպիսի հարց պետք է քննարկվի, ընդունելության քննություններով, չէ, նախարարությունը վաղուց չպետք է զբաղվեր, ինչի է զբաղվում, թող չզբաղվի, բուհերը, բարձրագույն ուսումնական հաստատությունները, որոնք պետք է և ընդունելությունը ապահովեն, և հասարակության, իշխանության, մարդու առաջ պատասխանատու լինեն, չէ, այդ իրենց ուսումնառության արդյունքում այդտեղ կարող են կարողությունները կրթական մակարդակով ներկայացվող պահանջները դեր խաղալ, որտեղ խոսքը մասնագիտական կրթության մասին է, ոչ թե հանրակրթություն բերենք մի ձևակերպում, կարողունակություն, հա, կոմպետենցիա, որը կներեք, հա, ուրեմն ոչ որևէ օրենքով ձևակերպված է, ոչ էլ հանրահայտ է, և այդպես բարախաղեր մտցնել նույնց իմաստակների բանի այդ բանով ում եք զարմացնում։ Մենք խոսում ենք Հայաստանի մասին այսօր հիմա, և ուզում ենք, որ հանրակրթությունը չէ ծառայի բուն նպատակին, մարդուն, հասարակությանը, և ուզում ենք, որ այս զարգացած հասարակությունը այս բանի ազատությունների, չէ, այս փոփոխությունների, կարծում եմ, չի կորցրել ինքը ուսի և չպիտի կորցնի, կրթությունը օգտագործի, չէ, ծառայեցնի նաև, հա, այդ նպատակին մարդուն, քաղաքացուն, հիմա իր կարիքների, ընդ որում յուրաքանչյուրին իր առանձնահատկությունների, հա, ուրեմն հաշվ առ համբարգանքով յուրաքանչյուր մարդու, ամեն մարդ ուրիշը, տարբեր է, և ինքը նույն հանրակրթական դպրոցում է, սա պետք է նկատի ունենա։ Շնորհակալություն, պարոն Բլեյան։ Սիրով։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնօրեն, կրթության և գիտության նախկին նախարար Աշոտ Բլեյանի հետ։